Հերթական պատահարը Գյումրիում ոստիկանության լրատվության բաժնի փոխանցմամբ նախորդային ժամը 23-ի սահմաններում անհայտ վիճաբանության և քաշքշուկի ժամանակ վնասվածքներ է հասցրել Գյումրիի բնակիչ 34-ամյա Արթուրին Վերջինիս տան մոտակայքում, որով այնի կտրած ծակած վնասվածքը ախտորոշմամբ Արթուրը տեղափոխվել է հիվանդանոց, բժիշկները նրա վիճակը գնահատում են կայուն, դեպքի ժամանակ հնչել են նաև կրակոցներ, կրվի մասնակիցները առավոտ ԵՄ-ի փոխանցմամբ եղել են Ոմն ոսկերի ճաղվանի տղաները։ Ոստիկանության օպերատիվ խումբը դեպքի վայրում հայտնաբերել է ինքնաձիգի 7.62 մմ տրամաչափի կրակված 3 պարկուճ։ Հանգամանքները պարզվում են, կատարվում է նախաքննություն։ Հիշեցնեմ, որ նույն տարածքում Գյումրու Պոլիգոն թաղամասում տեղի էր ունեցել նաև Վարդան Ղուկասյան Մարտուն Գրիգորյան հակամարտությունը, որի ժամանակ ևս հնչել էին կրակոցներ։